ce? Informații care ai făcut. Cum ai dat la cap? Mi-ai făcut la mulțumim. Vațul e formă de seama ca ce? Care în vaț? Ah. Ia să nu am arăt. Ce ce are? Ai făcut la casă. Ați făcut ca sehman. Sehman e egal ca lume. Vorbise am acarchi ce miană. Bolor mi-ați rețin. Հրաստանի կրթության և գիտության նախարարության հրամանագրով արդեն մի քանի տարի առաջին դասարան հաճախող աշակերտները ստանում են համակարգիչներ։ Այս ամենի նպատակն է մուլտիպլիկացիոն խաղերի միջոցով աշակերտի մատչելի տարբերակով հասցնել տվյալ առարկայից հանձնարարված դասը։ Դասարանում մենք շաբաթական 1 ժամ ունենք համակարգիչ, ուրբաթ ամեն ուրբաթոր երեխաները բերում են համակարգիչները, նրանք խաղերի օգնությամբ անցկացնում ենք մենք իրանց հետ դասը, կարողանում են միացնել համակարգիչը, անջատել, այնտեղ կան տարբեր խաղեր, մաթեմատիկական, վրացերեն, ասենք տարբեր լեզուներով, լավ կլիներ, որ հայերեն լեզվով էր լիներ, որպեսզի երեխաները կարողանային հայերենով էլ օգտագործել և զբաղվել, շատ են սիրում համակարգիչը, հիմիկվա սերունդը, հիմնականում երևի մեծերից լավ գիտեն, կարողանում են ճիշտ օգտվել համակարգչից։ Համակարգչով իրենք ավելի լավ են պատկերացնում, տեսնում են այնտեղ և մտածողությունը իրանց մոտ ավելի լավ է զարգանում։ Ճիշտ է, շատ չի կարելի զբաղվել համակարգչով, որպեսզի դասերին չխանգարի, բայց մեկ-մեկ պետք է։ Առաջին դասարանում մենք քանի որ տարերն էինք անցնում, շատ քիչ սովորեցինք համակարգիչով։ Արդեն մենք երկրորդ դասարան ենք, լիքը պետք է համակարգիչով աշխատենք, որ մենք լավ սովորենք նրանց մեջ, լիքը խաղեր կա, վրացերեն, անգլերեն, մաթեմատիկա։ Ժամանակակից աշխարհում յուրաքանչյուր ընտանիք ունի համակարգիչ, այն դարձել է մեր կյանքի անբաժանելի մասնիկը։ Տարական դասարանում սովորող երեխայի մուտքը համակարգիչ պետք է լինի սահմանափակ։ Այսօր նկարահանեցինք քաղաքի թիմեկ դպրոցի երկրորդ դասարանի համակարգչային դասափրոցեսը, որի ընթացքում աշակերտները մուլտիպլիկացիոն խաղերի շնորհիվ սովորում էին հաշվել։ Հիմա, ի՞նչ է գրած։ Համաշի ստացվելա։ Խաղա։ Այսօր մենք ունեինք համակարգիչի դաս, նրան մեջ կար մաթեմատիկայական խաղեր, անգլերեն, վրացերեն։ Այի մացանք, որ շապատական մեկ անգամ է ձեր համակարգչի դաս, կուզենայի, որ ավելի շատ լիներ։ Այը։ Ամենից շատ որ խաղերն է սիրում։ Ամենից շատ սիրում եմ մաթեմատիկան, վրացերենը, անգլերենը։ Դժվար է քեզ համար, թե ոչ։ Ոչ, հեշտ դժվար չի։ Իմ առաջին համակարգիչը պետական ծրագիրը Վրաստանում սկսվել է 2010 թվականից։ Այդ ժամանակ նետբուկներ էին ստացել ընդամենը մի քանի դպրոցների աշակերտներ։ 2011 թվականից նետբուկներ հայտնվեցին բոլոր առաջին դասարանցիների սեղաններին։ Մենք այսօր սովորեցինք անջատել, միացնել, խաղեր խաղացինք համակարգչով, այնտեղ կան մաթեմատիկական խաղեր, վրացերեն, անգլերեն, բայց ես շատ ուրախ կլինեի, որ մայրենի խաղեր լինել։ Այսինքն, քո համար դժվար է, հա՞։ Այո։ Իսկ էլ ինչ կուզենայի, որ համակարգչի մեջ լիներ, որ դու օգտվեիր։ Ես կուզենայի, որ այնտեղ շատ խելացի բաներ լինեին դասի հետ կապված, որ մենք ավելի խելացի լինեինք։ Քեզ համար դժվար է համակարգչի հետ աշխատելը։ Ոչ։
Հեշտ է։ Այո։ Իսկ տունը զբաղում ես համակարգչով։ Հա, մի քիչ խաղում եմ այդ խաղերը։ Երեխան անթաց զարգանում է, եւ որպեսի համակարգիչը չունենա իր վնասական ազդեցությունը երեխայի մտավոր զարգացմանը, հարկավոր է մշակել համակարգչից օգտվելու կանոնները։ Ամեն ինչ լավ է, միայն չափավոր է։